Պարոն Բաբուխանյան, այսօր Հայաստանի Հանրապետությունը նշում է անկախության 30-ամյակը։ Դուք եւ ձեր կողմից ղեկավարվող կուսակցությունը, Սահմանադրական իրավունք միությունը կանգնած է անկախության ձեռբերման ակունքներում։ Այսօր հետաքրքիր է, ինչ զգացողություններով եք այսօր, եթե կարելի է ասել, նշում։ Նախ ուզում շնորհավորել մեր ժողովրդին, մեր անկախ պետականության ստեղծման եւ ձևավորման օրվակապակցությամբ։ Շատ քիչ ազգեր կան, ովքեր արժանացել են այդ մեծ պարգևին եւ մեծ նվաճմանը, եւ հայ ժողովուրդը այդ ազգերից մեկն է։ Այո, դուք ճիշտ եք, մենք կանգնած ենք եղել, մեր կուսակցությունը կանգնած է եղել ակունքներում։ Առաջի կուսակցություն, այսօր գործող կուսակցություններից առաջինն է, որ ձևավորվել է եւ նախապատրաստվել է, որպեսզի մենք կարողանանք անցում կատարել դեպի անկախ պետականություն։ Գիտեք, մենք հայերս չէ, որ քանդեցինք սովետական միությունը, բայց մենք կարողացանք նախապատրաստվել այն նոր փուլին, որովհետև եթե կան ժողովուրդներ, ովքեր չունեին այդպիսի ճշնամիներ, ինչպես մենք, սովետական միության մեջ կային այդ 15 հանրապետություններից կային այնպիսիներ, ովքեր չունեին այդպիսի խնդիրներ, այդպիսի հարևաններ, եւ նրանց մոտ լրիվ այլ իրավիճակ էր։ Մենք հասկանում ենք, որ ստեղծվելու է պատերազմական իրավիճակ Բախում, եւ թուրքերը կուզենան անպայման գրավել, ոչնչացնել, ցեղասպանել մեր ժողովրդին։ Այո, մենք այն ժամանակ կարողացանք մեր սերունդը, մեր ժողովուրդը այն պահին կարողացավ բևեռվել, միավորվել եւ կարողացավ շփրտել հետ թուրքական ագրեսիա, կարողացավ պահպանել Հայաստանը, Արցախը, եւ ցավոք սրտի մենք այդ ժամանակ էլ ունեցանք կորուստներ, դա Շահումյանի շրջանն էր, Գետաշենն էր, այո, կորուստներ ունեցանք, բայց հիմնականում մեզ հաջողվեց պահպանել այն, ինչ որ մենք ունեինք, եւ մեր հայկական հողերի վրա ստեղծել մեր պետականությունը, հրճակել Արցախի վերամիավորումը եւ կառուցել այդ պետությունը։ Իհարկե կային սխալներ այդ ընթացքում, եւ արտաքին քաղաքական սխալներ կային, եւ կադրային քաղաքականության մեջ կային սխալներ, եւ տնտեսական քաղաքականության մեջ։ Մի կողմից դա հասկանալի է, որովհետեւ մեր ժողովուրդը չուներ այդ փորձը, որպեսզի ասած մենակ աշխարհի հետ կարողանա հարաբերվել, կառավարման փորձը քիչ էր եւ այլն։ Մյուս կողմից իհարկե դա արդարացնելու չի, որովհետեւ կային եւ ագահության դրսեւորումներ, եւ վախկոտության դրսևորումներ, եւ այլ բացական երևույթներ, բայց ամենակարևորը, որ այն սերունդը, որը որ 90-ականների սկզբին կռվեց, մաքարեց, պայքարեց եւ ստեղծեց պետություն, հիմնված էր ազգային գաղափարախոսության վրա, ազգային պահպանողական գաղափարախոսությունը մեր հիմքն էր, եւ այդ հիմքը մեզ թույլ տվեց հաղթել այդ հիմքը։ Այսօր իհարկե դուք ասում եք ինչպիսի զգացողություններով, շատ հակասական։ Մի կողմից ես տեսնում եմ, որ այն, ինչ որ մենք ուզում էինք, մենք դրան չհասանք, անգամ նրան, ինչ որ հասանք, դա այլ մասամբ կորցրեցինք։ Ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ ապազգային տարերը եկան իշխանության, ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ երկիրը գնում է դեպի նահանջ, դեպի արժանապատվության կորուստ, դեպի տարածքների կորուստ, այդ ամենը մենք տեսնում ենք այսօր, եւ այդ ամենը մեզ տխրեցնում է, որ մինչեւ օրս կան գերիներ թշնամի պետությունում, մեզ տխրեցնում է, որ սահմանները անկայուն են, եւ իհարկե այն, ինչ որ տեղի ունեցավ երկրորդ Արցախյան պատերազմում, զոհերի հիշատակը մենք պետք է հարգենք, և հարգենք ոչ այնպես, ինչպես այսօր փորձում են դա ներկայացնել ներկայիս իշխանությունը զավթած անձինք։
Մյուս կողմից իհարկե ես հպարտանում եմ նրանով, որ 30 տարի առաջ մեր սերունդը, մեր ազգը, մեր լավագույն տղեկը, ովքեր իրենց կյանքի գնով, ովքեր իրենց առողջության, ովքեր իրենց մաքարման գնով, կարողացանք այնուամենայնիվ հիմնադրել մեր երրորդ հանրապետությունը, եւ այդ հակասական զգացմունքներով այսօր ոչ թե տոնում, այլ նշում ենք այսօրվա օրը։ Պապուխանյան, ինչու՞ մեզ չհաջողվեց, դուք նշեցիք ձեր խոսքում իհարկե, որ եկան ապազգային տարեր, հա, բայց ընդհանուր առմամբ ինչու՞ մեզ չհաջողվեց մեր 30 տարվա անկախությունը պահպանել եւ ըստ էության մենք այս ընթացքում ուղղակի մղսեցինք մեր անկախությունը, ինչու՞, ովքեր են կանգնած այդ երկու հանգամանք կա, մեկը արտաքին հանգամանքն է, մեկը ներքին։ Ներքինում գիտեք ինչ, երևի թե մենք շատ ուշադրություն դարձնելով բանակին, շատ ուշադրություն դարձնելով արտաքին թշնամուց պաշտպանվելուն, բացի թող վիճակ ստեղծեցինք ներքին թշնամու աճի պարագային, որովհետև միջազգային տարբեր ֆոնդեր, գրանտներ, աղանդներ, համասեռամոլներ եւ այլ, դրանք սկսեցին Հայաստանում այդ ձվադրումը իրենց այդ բջիջների, եւ այդ ձվադրումը որոշ տարիներ անց տվեց իր բացական արդյունք։ Այսինքն եղան մարդիկ, ովքեր արտաքինից հայ են, խոսում են հայերեն, բայց որևէ կապ հայ ժողովրդի հետ, հայ ժողովրդի մտածելակերպի, իղձերի, նպատակների, սրբությունների չունեն։ Այդ մարդիկ, լինելով արտաքինից հայ, իրականում հակահայ են, եւ այդ հակահայերի սերունդ մի ձևավորվեց, որոնք արդեն այնքան շատ են, որ կարողանում են ընտրություններում հաղթել, կարողանում են թելադրել իրենց ապազգային քաղաքականությունը, կարողանում են ուրախանալ, երբ որ մենք տալիս ենք զոհեր, կարողանում են ծաղրել մեր սրբությունները, կարող են ծաղրել մեր եկեղեցին։ Այդ հակահայերի մի խումբ, դա մի շերտ է, այսինքն հասկանում եք, որը որ ներսից ժանգի նման ոչինչ ասում է երկիրը։ Կա արտաքին գործոնը, արտաքին գործոնը դա այն է, որ աշխարհը փոխվում է, եւ եթե 30 տարի, 20 տարի, 10 տարի առաջ հնարավոր էր ուրեմն լինել չմիավորված պետություն, հա, այսօր այդպիսի պետությունները գնալով պակասում են, որովհետեւ բևեռացումը աշխարհում տեղի ունենում շատ բարձր տեմպերով, ձևավորվում են նոր ուժի կենտրոններ, հին կենտրոնները իրենք են ուժեղանում, եթե այն ժամանակ, երբ որ մենք հիմնադրում ենք երկիրը, աշխարհը միա բևեռ էր, ապա այսօր առնվազն երա բևեռ է, առնվազն երա բևեռ, քառա բևեռ է, եւ այսօր բոլոր պետությունները այս կամ այն ձևով միավորվում են ինչ-որ մակրո քաղաքական, մակրոտնտեսական միավորումների մեջ, եւ պայքարը այդպիսի պետությունների, ովքեր դեռևս միավորված չեն, այդպիսի պետությունների համար պայքարը այդ գերտերությունների մեջ ուժեղանում է։ Ամենավտանգավորը Թուրքիան 30 տարի առաջ բավականին հետամնաց եւ թույլ պետություն էր աշխարհի ուժեղների համեմատ, այսօր Թուրքիան հայտ է ներկայացնում գոնե տարածաշրջանային գերտերություն։ Եվ Թուրքիայում, եթե առաջ 30 տարի, 20 տարի առաջ Թուրքիան ուզում էր մտնել Եվրամիություն, այսինքն առաջնորդել Եվրամիության չափորոշներով, ապա այսօր Թուրքիան ոչ միայն չի ցանկանում մտնել Եվրամիություն, այլ նեո-օսմանականություն քարոզելով փորձում է դառնալ իսլամական եւ թուրքական աշխարհի լիդերը, որի համար նա հենց եւ մասնակցեց, այսինքն կազմակերպեց եւ մասնակցեց Արցախյան երկրորդ պատերազմին, այսօր էլ է փորձում ուրեմն ճնշում գործադրել հայ ժողովրդի հանդեպ։ Այսպիսով աշխարհը փոխվել է, եւ մենք չհասկացանք այն պահը, որ ներսից է փթում երկիրը, որովհետեւ այսօրվա այս ԿՊ-ականները ինչպես առաջ եկան, սորոսականները ինչպես առաջ եկան, այո, այդպես առաջ եկան, նրանք այլ մտածելակերպով էին առաջնորդվում, եւ նրանք այլ
մթնոլորտում էին ձևավորվում որպես ուրեմն մարտիկ եւ ծամեկ եւ երկրորդը մենք չհասցրեցինք կողնորոշվել երբ է պետք ավելի սերտացնել եւ մեր հարաբերությունները մեր ստրատեգիական դաշնակցի Ռուսաստանի հետ այդ պահը բաց թողեցինք հա իհարկե կա նաեւ սուբյեկտիվ բաները որոնք կոչվում են հայկական ագահություն եւ նախանձություն այ երբ որ ագահությունը մեր մոտից դուրս գա եւ նախանձությունը նույնպես մեկս մյուսի հանդեպ եւ շատ կարեւոր որ մենք մեքենա վարել սովորենք որտեղ մեր երթևեկությունը չի համապատասխանում անկախ պետության երթևեկության հասկանում եք այսպիսի անկանոն երթևեկությունը շատ քիչ տեղերում է սկզբից պետք է սովորենք մեքենա վարել հետո ուրեմն պետք է սովորենք անպայման սիրել մեր երկիրը ինչպես մեր մեծերն էին ասում քնելուց առաջ մտածի երկրից համար ինչ ես արել այսօրվա ընթացքում եւ հետո պետք է կարողանանք չնախանձել մեկս մյուսին այլ հայերով պետք է աջակցենք մեկս մյուսին այս է կարևոր սկզբունքներն են որոնք մենք պետք է ընդգրկենք մեր ներքաղաքական ավելի շուտ ներհասարակական զարգացման մեջ որտեղ ներհասարակական զարգացումը շատ կարևոր է որպեսզի ստեղծես պետություն հասարակությունը պետք է հասունանա դրա համար որպեսզի ստեղծես ու պահպանես մենք ստեղծելու համար հասունացել ենք բայց պահպանման համար տեսնում ենք որ խնդիրներ կան եւ այդ խնդիրները պետք է լուծվեն Պարոն Բաբխանյան, դուք գիտեք, որ իշխանությունը այսօր մեջ շուքով գունագեղ միջոցառումներ է իրականացնում անկախության տոնի հետ կապված, այդ մասին ազդարարվեց դեռևս մեկ շաբաթ առաջ վարչապետի կողմից կառավարության նիստի ընթացքում։ Հարցը ձեզ հետևյալն է. Ինչ ասել է առ հասարակ անկախություն եւ արդյոք այսօր Հայաստանի Հանրապետությունը անկախ է։ Դե իշխանությունը զավթած անցինք, որոնք Արտակին ուժերի աջակցությամբ 18 թվականին իրականացրեցին հեղաշրջում, որի նպատակն էր փոխել Հայաստանի արտակին քաղաքական զարգացումը եւ տարածաշրջանում վերադասավորումներ իրականացնել այնպես, ինչպես որ փորձեցին անել, ճիշտը չհասան իրենց նպատակին։ Նպատակը ամբողջությամբ Արցախը հանձնելն էր, թուրքական տիրապետությունը այստեղ կազմակերպելն էր եւ այլն։ Չհասան։ Ալեքսանդրոպոլի պայմանագիր չկնքվեց բարեբախտաբար։ Խոսքը գնում է 1920 թվականի Ալեքսանդրոպոլի պայմանագրի մասին, որով Հայաստանը դարձավ Թուրքիայի վասալը։ Հա, դա չկնքվեց։ Եվ խնդիրը դա էր, խնդիրը դա էր։ Հիմա տեսեք, եթե մենք նայում ենք, որ այսօր ուրախանում են իշխանությունը, նշանակում է իրենք հասնում են իրենց նպատակին։ Իսկ ես նպատակներից մեկը ստացվում է Արցախի հանձնումներ։ Իրենց նպատակներից մեկը հրաժարվել հայ ինքնությունից, ազգային հպարտությունից, անկախ պետություն կառուցելուց։ Ինչ է նշանակում անկախություն։ Անկախություն դա թղթի վրա գրած չի եւ այն դրոշը չի, մակում կամ գերբը չի, ինչ որ միտեղ։ Անկախությունը դա եւ քաղաքական անկախությունն է։ Երբ որ դու կարողանում ես ինքնուրույն կառավարել քո երկիրը, ոչ թե ինչպես հիմա կառավարության շենքում նստած են արևմտյան մի քանի խորհրդատուներ, այսպես ասած, եւ թելադրում են ինչպես շարժվել։ Երբ որ դու կարողանես պաշտպանել քո երկրի տարածքային ամբողջականությունը եւ ոչ թե հիմա տեսնում ենք, որ եւ տարածքային ամբողջականությունն է խախտվում եւ պաշտպանողն էլ մենք չենք, այլ մեր դաշնակիցները, ռուսական բանակը, ռուսական խաղապահները։ Եվ վերջապես մենք պետք է հասկանանք, որ անկախությունը, ինքնիշխանությունը կազմված է նաև մշակութային ինքնիշխանությունից, ինքնության ինքնիշխանությունից, գիտության ինքնիշխանությունից, կրթության ինքնիշխանությունից, այդ ինքնիշխանության բաղադրիչներն են, որոնք ցավոք սրտի այսօր Հայաստանում կամ իսպար բացակայում են, կամ գտնվում են շատ վատ, հիվանդ, տկար վիճակում։ Եվ մենք պետք է կարողանանք այդ տկարությունը հաղթահարել եւ Հայաստանը նորից դարձնել ինքնիշխան պետություն։ Եվ ամփոփելով մեր զրույցը, պարոն Բաբխանյան, կուզենայի նաեւ ձեր դիտարկումը, ինչ պետք է անել, որպիսի գոնե հաջորդ տարիների ընթացքում մենք կարողանանք սեպտեմբերի 21-ը նշել իրապես անկախ, իր տոնին համահունչ։ Մեր ինքնիշխանությունը պահպանելու, զարգացնելու նրան իմաստ, հոգի, միս ու արյուն տալու համար մենք պետք է այսօր գնանք
այն ճանապարհով, որը որ ակնհայտ է, որ կբերի մեզ մեծ օգուտներ, դա մեր դաշնակից հիմնական, կարելի ասել միակ դաշնակից Ռուսաստանի հետ միութենական պետության ձևավորումն է։ Մենք պետք է մտնենք Ռուսաստան, Բելարուս միութենական պետության մեջ, դրանով մենք կզարգացնենք մեր տնտեսական ինքնիշխանությունը, ռազմական ինքնիշխանությունը, քաղաքական ինքնիշխանությունը, մշակութային, կրթական եւ այլ ինքնիշխանության բաղադրիչները։ Չմանրամասնեմ, թե ինչպես եւ ոնց, բայց այդ ժամանակ, երբ որ մենք կլինենք այդ միութենական պետության մեջ, մենք կարող ենք վստահ լինել, որ թե մեր սահմանները կլինեն անձեռնմխելի եւ մեր բնակչությունը կսկսի աճել, ոչ թե պակաս ինչպես այսպես այսօր։ Մենք անցել ենք երկրորդ հանրապետության փորձը։ Երկրորդ հանրապետությունում մենք ունեցել ենք բազմաթիվ վիճխարի առաջընթացներ բոլոր ասպարեզներում։ Մենք հասել ենք մոտավորապես 4 միլիոն բնակչությանը։ Մենք ունեցել ենք, ստեղծել ենք աշխարհում լավագույն առողջապահական համակարգերից մեկը, տնտեսական, ուսուցողական, լուսավորչական, ուհական եւ այլ։ Եվ այդ ամենը մեզ թույլ տվեց հասունանալ որպես հասարակություն, որպեսզի մենք արդեն ստեղծենք մեր երրորդ անկախ հանրապետությունը։ Հիմա գիտեք ինչ, ժամանակ առ ժամանակ դու պետք է հասկանաս պատմության ընթացքը ուր է տանում, զարգացման ընթացքը ուր է տանում։ Եվ ինչպես մենք 90-ականների սկզբի, այսինքն 80-ականների վերջում հասկացանք, որ սովետական միությունը մոտենում է իր փլուզման եւ պետք է նախապատրաստվել մենակ մնալ աշխարհի հետ, մենակ մնալ մեր թուրք թշնամիների հետ, այդպես էլ հիմա մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը գնում է դեպի նոր կարգավիճակ, նոր համաշխարհային կարգավիճակ, եւ մեզ ամենաձեռնտու տարբերակը նախապես կռահելով այդ ուղղությունը տեղավորվել այդ գործընթացում որպես ինքնիշխան պետություն, ազգային պետություն եւ միավորվել այն ուժերի հետ, ովքեր ձևավորում են նոր միութենական պետություն։ Իսկ այս իշխանությունների մոտ այդ ձգտումը, այդ ձեր նշած զարգացումներին դուք տեսնում եք։ Գիտեք ինչ, այս իշխանությունները ես տեսնում եմ, որ ոչ սկզբունք ունեն, ոչ պատկերացում ունեն, ոչ գրագիտություն ունեն, եւ նրանք այսպես ասած հոսանքի հետ գնում են։ Իրենք այլ խնդիրներ են լուծում մեր երկրում, իրենք չեն մտահոգված մեր երկրի ապագայով, իրենք մտահոգված են իրենց անձնական ապագայով, եւ իհարկե կատարում են այն առաջադրանքները, որոնց համար իրենց բերել են օտար ուժերը, բերել են իշխանությունը։ Շնորհակալ եմ։